Տեր Հիսուս, մենք քեզ փառք ենք տալիս։ Մենք քո առաջ բերում ենք մեր սրտերը ու մեր մտքերը, Տեր։ Մենք քո առաջ բաց ենք, Տեր։ Մենք չենք կարող ծածկվել քեզանից, Տեր Հիսուս։ Դու տեսնում ես մեր սիրտը, մեր միտքը, մեր հոգին, մեր նախապաշարմունքները, Տեր, մեր մտադրությունները սրտի։ Դու ամեն բան տեսնում ես, Տեր Հիսուս, ու մենք քո առաջ պարզ ենք, Տեր։ Ու մենք խնդրում ենք քեզ, Տեր, որ այսօր դու մեր կյանքերը փոխես քո խոսքով ու քո խոսքի զորությամբ։ Քո խոսքը լույս է, քո խոսքը զորություն է մեր կյանքի համար, քո խոսքը լույս է մեր ոտքերի համար, քո խոսքը լույս է մեր աչքերին, Տեր։ Ու այսօր, Տեր, այն խոսքը, որ կխոսեմ, Տեր, ես խնդրում եմ, որպեսզի դնես ամեն մեկի սրտի խորքում, Տեր, խորը ու արմատական ձևով, Տեր, որ այդ խոսքը դառնա ծառ, դառնա սերմ, աճի, Տեր, ու փոխի ամեն մեկի կյանքը։ Թող փառավորվի այսօր քո անունը, Տեր, այն խոսքի միջոցով, որը կդնես քո զավակների ներսում։ Ողջ եկեղեցին ասեց ամեն։ Մեր Հիսուսը լավն է, իրա նմանը չկա, սիրելներս, իրա նմանը չկա։ Այսօրվա քարոզս վերնագրել եմ այսպես. Քրիստոս ձեր մեջ։ Ես շատ եմ խոսում այս մասին, ես շատ եմ խոսում նոր արարածի մասին, ես շատ եմ խոսում Քրիստոս ձեր մեջ։ Գիտեք, անցած կիրակի, երբ որ քարոզ էի պատրաստում, Տեր ինձ մի բան ասեց։ Ես խոսում եմ խաչի մասին, թե ինչ կատարվեց, ինչ է խաչը։ Հա, խաչը ոչ թե երկու փայտ է ուղակի, այլ խաչը շատ ավելի խորն է, քան մենք պատկերացում ենք։ Խաչը դա Քրիստոսի կատարած գործն է, որտեվ այդ երկու փայտը միշտ եղել է։ Քրիստոս չհայտնաբերեց խաչը։ Մինչև Քրիստոսին հռոմեացիք այնքան մարդու են խաչը ու Քրիստոսից հետո այնքան մարդու են խաչը, իրանք Քրիստոսը առաջինը չէր, որ խաչում էր, հասկանում եք, այլ խաչելությունը ինքը շատ ավելի խորն է, սիրելիներս, քան մենք պատկերացնում ենք։ Ու Տերը ինձ ասեց, գիտես ինչ է խաչը։ Ասեց, խաչը դա թե ով եմ ես, թե ինչ արեց Քրիստոս ու դրա հետևանքով ով դառար դու։ Ինչ է խաչը, թե ով է նա, ինչ արեց Քրիստոս ու դրա հետևանքով ով դառանք մենք։ Սա է ամբողջ աստվածաբանությունը, սա է ամբողջ աստվածաշունչը, ոչ ես կոմ, ոչ են կոմ, ամբողջ աստվածաշունչը խոսում է, թե ով է աստված։ Ամեն։ Թե ով է ինքը։ Ամբողջ աստվածաշունչը խոսում է, թե ինչ արեց Քրիստոսը ծննդոցից սկսած, խոսում է, թե ինչ պիտի անի Քրիստոսը, բոլոր այն զոհերը, որ մատուցում են, դա Քրիստոսի խորհուրդն էր։ Ու վերջում Աստվածաշունչը խոսում է, թե ով դառանք մենք, սիրելիներս։ Ով դառանք մենք։ Ինչ կատարվեց։ Քրիստոս միայն մեր մեղքերը մաքրեց իր արյամբ, թե ինքը ավելի խորը բան արեց։ Եթե Քրիստոս միայն իր արյամբ մաքրեց մեր մեղքերը, սիրելի քույր եղբայրներ, բա ի՞նչ տարբերություն Քրիստոսի արյունը թե գառնուկի արյունը։ Գառնուկի արյունն էլ էր մաքրում մեր մեղքերը հին ուխտում։ Լիանան մեղքեր գործում օրինակի համար։ Ամեն մեղքի համար իր զոհը կար։ Լիանան գործում էր մեղք, այդ մեղքի համար երկու տատրակ կամ մի տատրակ էր մորթում, արյունը թափվում էր, այդ արյունը մաքրում էր իր մեղքերը, ինքը երջանիկ ապրում էր։ Եթե Քրիստոսի թափած արյունը միայն մաքրում է իմ մեղքերը, դա նշանակում է իր արյունը տարբերություն չունի, քան տատրակի արյունը։ Իսկ մտածել ես, որ Քրիստոսի արյունը ինքը ավելի խորը բան արեց։ Հին ուխտում, սիրելիներս, մարդու մեղքերը մաքրվում էին, մարդու էությունը չէր փոխվում։ Մեղավոր մարդը իր մեղավոր էությամբ, ինչի մեղավոր, որտեվ Ադամից մենք ժառանգում ենք մեղավոր էություն։ Աստված մարդու ստեղծեց սուրբ, արդար։ Ադամը սուրբ էր ու արդար։ Աստու խոսքը Ադամին ասում առաջի Ադամ, Հիսուսին ասում է երկրորդ Ադամ։ Նույն կերպ էր,
մաքուր սուրբ անարատ Աստծո պատկերով Աստծո նմանությամբ։ Բայց երբ որ Ադամը խափնվեց ու կերավ արգելված պտուղը, իր մեջ մտավ մեղքը, իր էությունը, սուրբ էությունը, դարավ մեղավոր էություն։ Ու դրանից հետո իր սերունդը ծնվում էր արդեն մեղավոր էությամբ։ Մարդը ունեցավ մեղավոր էություն։ Ու մարդը ոչ թե մեղքը գործում դրա համար դառնում մեղավոր, այլ մարդը արդեն իսկ ծնվում է մեղավոր էությամբ ու դրա համար ինքը չի կարա մեղք չգործի։ Ու դրա համար որ բռնում են մարդուն, ով ունի մեղավոր էությունն, ասում են՝ «Մի դու պիտի չխմես, դու պիտի չծխես, դու պիտի այս չանես, դու պիտի այն չանես»։ Այս մարդը ասում է՝ «Լսի, բա ո՞նց չանեմ»։ Ասում են՝ «Չգիտեմ, ո՞նց ուզում ես չար, մի արա»։ Ու այս մարդու համար Աստվածաշունչը դառնում է չի կարելիների գիրք, որը որ Աստված ասում է՝ «Չի կարելի, այն չի կարելի»։ Ու չի ասում՝ «Ո՞նց»։ Հասկանում եք, շատ քրիստոնյաների մոտ տենց է, ինքը մտածում է, ես պիտի ես չանեմ, ես պիտի ես անեմ, բայց ոնց ես չգիտեմ։ Ու իրանց թվում է, որ Աստված իրանց դրել է մի հատ տուպիկի մեջ, ասում է, դու պիտի ես անես, դու պիտի ես չանես, բայց ձևը չի ասում։ Ու իրանք տանջում են, ասում են, այ մարդ, ես ինչ Աստված է, ձևը չի ասում, բայց այդ չի, քրիստոնեությունը սիրելիներս այդ չի։ Աստված վաղուց արդեն խաչի վրա այդ հարցերը լուծել է։ Ամեն։ Մարդը, քանի որ ծնվում է մեղավոր էությամբ, սիրելիներս, ինքը մեղք է գործում։ Ու հին ուխտում մարդու մեղավոր էությունը մնում էր մեղավոր էություն։ Իրա մեղքերը ծածկվում էին, իր էության հարցը չեն լուծվում։ Ինքը մնում էր նույն մեղավորը, բայց իրա մեղքերը գառան արյունը ծածկում են։ Ու եթե մենք մտածենք, որ նոր ուխտի Քրիստոսի արյունը չի փոխել մեր էությունը, սա նշանակում է, որ մենք ասում ենք Քրիստոսի արյունը հավասար է գառան արյան կամ տատրակի արյան։ Գիտեք ինչ արեց Քրիստոսը։ Ինքը ոչ միայն մաքրեց քո մեղքերը, ինքը լուծեց քո մեղավոր էության հարցերը։ Ինքը խաչին գամեց քո մեղավոր էությունը ու քեզ տվեց իր սուրբ ու արդար էությունը։ Սա է Քրիստոսի կատարած գործը։ Դուք ասես, երբ 2000 տարի առաջ խաչի վրա, դու այսօր ընդունեցիր դա, դու 20 տարի առաջ դա ընդունել ես, հասկանում եք։ Ու մարդ, երբ որ ընդունում է Տեր Հիսուս Քրիստոսին իր կյանքի մեջ, երբ որ ապաշխարում է, երբ որ վերստին ծնվում է, իր էությունը փոխվում է, հին մարդը, հին էությունը մնում է խաչին գամված ու ինքը ունենում է Հիսուսի էությունը։ Ամեն։ Սա շատ էս, դուք հասկանում եք ինչ արա Տերը։ Ու հիմա կարիք չկա, եթե դու հասկանում ես, թե դու ով դարար, դրանից հետո դու էլ չես ձգտում մեղքին, դու չես ապրում մեղքի մեջ, դու ապրում ես մեղքից ազատ, որտև ինքը քեզ կտրել է, բաժանել է, ազատել է մեղքից։ Այն մեղքի լուծը, որ քո վրա էր, այն ձգտումը, որ ուներ քո մեղավոր էությունը, այլ այդ էությունը չկա, խաչինը։ Բա ինչի համար է հավատացյալը մեղք գործում։ Սովորույթների պատճառով, սովորությունների պատճառով, չնորոգված մտքի պատճառով, բայց երբեք ու երբեք էության պատճառով չի։ Քրիստոս փոխեց քո էությունը։ Բա ինչ էություն ինքը տվեց ինձ։ Իր էությունը։ Նայեք Աստծո խոսքը ինչ է ասում։ Ես Աստվածաշունչ եմ դրել, որ դուք տեսնեք, ստեղ Աստվածաշունչ էլ կա, բայց ես հեռախոսից կկարդամ։ Դուք իմացեք, ստեղ Աստվածաշունչ էլ կա, բայց ես հեռախոսից եմ կարդալու։ Եկեք գնանք իրար հետ առաջի Կորինթացիս, առաջի Կորինթացիս 2-րդ գլուխ։ Գրեք այստեղերը, սիրելիներս, հետո մոռանալու եք։ Ես միշտ ասում եմ, չէ՞, Ձյանան չի գրում, Լյանան գրում է այսօր, բայց գրիչ չունի, հետո ասում է, Լյանա, այդ որտեղ էր, ներ հովը, որ ասում էր, ասում է, չեմ ասի, փող տուր կասեմ, էլի 5000-ից դուր գնում է։ Առաջի Կորինթացի 2-րդ գլուխ, նայեք Պողոս Առաքյալը ինչ է ասում։ Քրիստոս ձեր մեջ, քարոզի վերնագիր, հիշեք, գիտեք,
ինչ եմ ես վերնագրում քարոզները որբիսի երբ որ վերնագրում ես քարոզ դու շատ չես շեղվում երբ որ ես ինձ եմ հիշացնում եմ ձեզ չեմ հիշացնում քարոզը վերնագիր ինձ եմ հիշացնում որ թեմայից շատ շեղվեմ Քրիստոս ձեր մեջ այլ աստծո ծածուկ իմաստություն ենք խոսում խորհուրդով տայնա բառնա mystery խորհուրդ տայնա գաղտնիկ Հայրենում խորհուրդ է թարգմանը թարգմանիչը։ Այլ աստծո ծածուկ չնայած շատ հետաքրի, շատ խորը բառ է խորհուրդը։ Այլ աստծո ծածուկ իմաստություն ենք խոսում խորհուրդով, որ Աստված հավիտենից առած սահմանեց նրան մեր փառքի համար այդ խորհուրդը, որը այս աշխարհի իշխաններից ոչ ոք չճանաչեց։ Այսինքն կա մի խորհուրդ, որ այս աշխարհի իշխաններից ոչ ոք չճանաչեց։ Քանզի եթե ճանաչած լինեին փառքի տիրոջը, ինչ չէին անի։ Խաչը չեն հանի։ Պողոս Առաքելը ասում աստծո ծածուկ իմաստությունն ենք խոսում խորհուրդով, որ այս աշխարհի իշխաններից ոչ ոք չճանաչեց, որ եթե ճանաչեն փառքի տիրոջը խաչը չեն հանի։ Մտածում եք, որ խոսում է այս աշխարհի իշխանների մասին, խոսում է Պիլատոսի Հերոդեսի մասին, երբեք։ Եփեսացիների թուղթը Քուրիկները մի քիչ ճպտալով են, որտեղ վերեք իրանց հետ խոսել ենք, բայց այսքան խորը չեն խոսել, այսօր ավելի խորն են խոսելու։ Եփեսացիների թուղթը ասում է, որ Սատանան է այս աշխարհի իշխանը։ Ասում է, եւ այս աշխարհի իշխանը բուտ Սատանան կուրացնում է նրանց մտքերը, որ իրանք ճշմարտությունը չիմանան։ Այսինքն Պողոս Առաքելը ասում է, կա մի խորհուրդ, որ պահված էր դարերից ի վեր, որ Սատանան չգիտեր։ Որ եթե ինքը այդ խորհուրդը իմանար, փառքի տիրոջը չեր խաչի։ Բա ո՞րն է այդ խորհուրդը։ Դուք ասես, որ Հիսուսը հարություն էր առնելու։ Բայց ես կասեմ, հինուխտում գրված էր, որ քո անձը գերեզմանի մեջ չեմ թողի։ Ո՞րն է այդ խորհուրդը։ Մարդկերտը լավ։ Ո՞ր ասում եմ Մարդակերտը լավ քաղաքա։ Մարդակերտից շատ խելացի են, էլի։ Բանա չէ, Ստեփանակերտ, Ասկերան, Մարտակերտ, բոլոր տեղերից մարդ ունենք։ Նայեք, Կողոսացիների թղթում, Կողոսացիս 1:26, նայեք ինչ ասում Աստծո խոսքը։ Այն խորհուրդը, որ ծածկված էր դարեր և սերունդներ շարունակ, իսկ հիմա հայտնվեց իր սրբերին, Աստված կամեցավ ցույց տալ նրանց, թե ինչ է այդ խորհուրդի փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որն է Քրիստոս ձեր մեջ։ Այն փառքի հույսը։ Գիտեք ինչ խորհուրդ կար, որ Աստված դարերից ի վեր պահել էր, որ Սատանան չգիտեր այդ խորհուրդը, որտեւ եթե իմանար, ասում է, եթե իմանար, ինքը Հիսուսին չէր խաչի։ Դուք տեսել եք, չէ՞, դուք որ կարծում եք Աստվածաշունչը, տեսում եք, չէ՞, ինչքան էր ուզում Սատանան Հիսուսին խաչել։ Ինչքան էր ուզում ինքը Հիսուսին սպաներ։ Ու ո՞նց օգտագործեց Փարիսեցիներն ու Ռոմեացիներն իրար հետ, որ Հիսուսին խաչեն։ Բայց Պողոս Առաքյալը ասում է, որ կա մի բան, որ եթե Սատանան սա իմանար, ինքը Հիսուսին չէր խաչի։ Այսինքն սա ավելի մեծ բան է, քան Հիսուսը, որ մենակ ինքը երկրի վրա էր։ Գիտեք Հիսուսը ինչ ասում։ Ասում է՝ «Լավ է ձեր համար, որ ես գնամ»։ Ասում ես՝ «Մի վարկյան, Տեր, ես ինչ ես ասում։ Ո՞նց է լավ, որ դու գնաս։ Ախր դու աշխարհի փրկիչն ես, ախր դու ամենակարող ես, ախր դու ձեռքերը դնում ես հիվանդների վրա ու հիվանդները բժշկվում են։ Դու մեռել ես հարություն տալիս, դու քույրին տեսնել ես տալիս։ Բա ո՞նց է լավ, ասում է, որովհետև երբ որ ես գնամ, Սուրբ Հոգին է գալու։ Հիսուսը մենակ մի հոգի էր երկրի վրա, ու որպեսզի դու հանդիպեիր Հիսուսին Հայաստանից, դու պիտի ձինս տեր այն ժամանակ ու գնայ Երուսաղեմ, որպեսզի մեր Աբգար թագավորը հանդիպեր Հիսուսին, ինքը պիտի նամակ գրեր, իր սուրհանդակը տաներ տար Հիսուսին այդ նամակը, Հիսուսն էլ գրեր, շատ էի ուզում, բայց ես գնում եմ Սուրբ Հոգին ա գալիս։ Հասկանում եք, ես իմ բառերով եմ ասում։ Ինքը մենակ էր։ Բայց Հիսուս ասում է, ես գնում եմ ու Սուրբ Հոգին ա գալու։ Ու Պողոս Առաքյալը հետո տեսեք ինչ ասում, ասում է,
Այդ խորուրդը, որ Սատանան չգիտեր, որտեվ եթե իմանար Հիսուսին չէր խաչի, այս նա մեջ է կայնում, Քրիստոս ձեր մեջ։ Այսինքն, դուք մտածում եք Սատանան հաղթեց, դուք մտածում եք ինչ որ տեղ եղելա, որ Սատանան հաղթելա, այսինքն դուք մտածում եք, որ Աստված պարտվեց, երբեք, այն ամեն ինչը ինչ կատարվելա, Աստծո մտքում եղելա սիրելիներս, ինքը լավ էլ հասկացելա, որ գալու է այսօր ու դու ստեղ նստած ես լինելու, որովհետև Աստված ստեղծելա ժամանակները, բայց ինքը ժամանակներից դուրս է։ Մի Քրիստոս խաչի վրա մահացավ, բայց այսօր Աստված ունի միլիոնավոր Քրիստոսներ երկրի վրա, որտև Քրիստոս բնակվում է քո մեջ։ Եվ դա փառքի հույսն է։ Սա աստվածաբանության կենտրոնն է, որ այսօր Քրիստոս Հիսուսը բնակվում է քո մեջ, սիրելիս։ Գիտես, դու հավատում ես, որ Քրիստոս բնակվում է քո կողքինի մեջ, բայց մի քիչ դժվար ես հավատում, որ Քրիստոս բնակվում է քո մեջ։ Ու Աստծո խոսքը ասում է, մենք այլևս իրար մարմնով չենք ճանաչում։ Գիտեք, այսօր ամեն ինչ աշխարհը անում է, որ դու ինչ-որ մեկին ճանաչես մարմնով, ասում է, դու գիտես էս ինչը ինչ ա արել, դու գիտես էն ինչը ով ա եղել, ոնց ես թողում եկեղեցեքը, գիտես ով ա եղել, ասում են, բա հիմա ով ա, փոխվում ա։ Ինձ մեր եղբայրների համար ասում են, այս ինչ, այս ինչ մարդը ձեր եկեղեցում ծառայում ա, դու գիտես ինքը ով ա եղել, ասում եմ, ես գիտեմ հիմա ինքը ինչ լավ ա ծառայում, ասում եմ, բա մեր մոտ չէր ծառայում, ասում եմ, էդի ձեզանից ա, բա մեր մոտ ոնց ա ծառայում։ Մենք այլևս իրար չենք ճանաչում մարմնով, սիրելիներս։ Գիտեք ոնց ենք ճանաչում, Քրիստոսով։ Ես չեմ ասում, որ Աստծո զավակը ինչ ուզի կարան, երբեք, այն մարդիկ, ովքեր գալիս են մեր մոտ, որտեղ որ ես եմ ծառայում, երբ որ իրանք լսում են խոսքը, որ ես եմ խոսում, որ Աստված է տալիս, այդ մարդիկ չեն կարող ապրեն մեղքի մեջ։ Իմ ասած այն է, բա ոնց ա եղել ձեր մոտ էս մարդիկ մեղք են գործել, հիմա եկել են ստեղ էլ մեղք չեն գործում, էդ ի՞նչ եք սովորացրել էս մարդուն, որ մեղքի մեջ ա ապրել, էդ ի՞նչ ուսմունք ա եղել, որ ինքը մեղքի մեջ ապրել, բա հիմա ինչի ինքը մեղքի մեջ չի ապրում, գիտեք ինչի, որտև կա երեք բան, որ շատ կարևոր աստվածաբանության մեջ, ով ա ինքը, ինչ արեց ինքը, ու ով դարար դու, ես կարոզում եմ, սա իմ ամբողջ կյանքի ուղերցնա, որպիսի ես քեզ սովորացնեմ, մի կյանք 100 տարի, բավական չի, որ մենք սովորացնենք, ամեն օր, իմ կյանքի ուղերցնա, սիրելի քույր եղբայր, որպիսի ես քեզ սովորացնեմ, ով ա ինքը, ինչ արեց ինքը խաչի վրա, ու ով դարար դու դրա հետևանքով, երբ որ դու հասկանաս ով ա ինքը, դու մեղք չես գործի, երբ որ դու հասկանաս ինչ արեց ինքը, դու մեղք չես գործի, երբ որ դու հասկանաս ով դարար դու երբեք մեղք չես գործի, հիմա մենք սովորում ենք, թե ով դարանք մենք, լավ ինչ արեցիր դու Տեր խաչի վրա, ինքը քեզ տվեց իր էությունը, ու Աստված կասի իր խոսքի մեջ, Քրիստոս ձեր մեջ։ Գիտեք, դու կարող ասես, դե ես չեմ զգում, իսկ ես էլ սովորացում եմ, որ մենք զգալով չենք ապրում, այլ հավատքով։ Աստծո խոսքը չի ասում, եւ արդարը զգալով կապրի, չէ, Աստծո խոսքը ասում, արդարը հավատքով կապրի, Աստծո խոսքը նույնիսկ չի ասում, եւ արդարը տեսնելով կապրի, կամ եւ արդարը լսելով կապրի, չնայած որ հավատքը լսելուց է, Աստծո խոսքը ասում, արդարը հավատքով կապրի, սիրելիներս, ոչ էլ զգալով կապրի, իսկ հավատքը դա Աստծո խոսքին վստահությունն է,
հավատ քսա վստահությունը խոսքի վրա։ Եթե խոսք ասում ես, որ Քրիստոս քո մեջ է, դու զգում ես, թե չես զգում, Քրիստոս քո մեջ է։ Եթե խոսք ասում ես, որ դու արդար ես, դու զգում ես, թե չես զգում, դու արդար ես։ Եթե խոսք ասում ես, որ դու սուրբ ես, դու զգում ես, թե չես զգում, դու սուրբ ես։ Եթե խոսք ասում ես, որ դու Աստծո զավակ ես, դու զգում ես, թե չես զգում, դու Աստծո։ Երբ որ դու քո միտքը նորոգում ես ըստ Աստծո խոսքի, դու կարդում ես խոսքը, ասում ես, ես հավատում եմ այս խոսքին։ Քո կյանքը փոխվում է։ Հենց այդտեղ է քո կյանքը փոխվում։ Հենց դա է մտքի նորոգությունը։ Իսկ Աստծո խոսքը ասում է, Քրիստոս ձեր մեջ այն փառքի հույսը։ Գնանք մի խոսք էլ առաջ։ Գնանք։ Երկրորդ Կորինթացին 5:17 Գիտես, մենք ասում ենք, չէ՞, Քրիստոս իմ մեջ։ Լավ։ Խոսք ասում ա, որ Քրիստոս քո մեջ է։ Իսկ Քրիստոս քո կողքինի մեջ է, թե՞ չէ։ Հա՞։ Երբ որ դու նայում ես քո կողքինին, ո՞ւմ պիտի տեսնես։ Դե երբ որ ես նայում եմ իմ կողքինին, հովի ջան, ինքը այնքան բան արե, փիս-փիս բաներ, չէ՞։ Երբ որ դու նայում ես քո կողքինին, դու պիտի Քրիստոսին տեսնես։ Լավ, լավ, ուրիշ ձև է հարցը ձևակերպում։ Եթե խոսք ասում ես, որ Քրիստոս քո մեջ է, դու ի՞նչ ես մտածում, երբ որ Աստված նայում է քեզ, ինքը ո՞ւմ է տեսնում քո մեջ։ Քրիստոսին։ Եթե Աստված նայի քեզ ու տեսնի քեզ ու քեզ վերաբերվի քո գործերին համապատասխան, ճիշտն ասես, դու արդեն ստեղ չես լինի, արդեն Աստված քեզ նայում է, տեսնում է Քրիստոսին ու ինքը քեզ վերաբերվում է ոչ թե քո գործերի համապատասխան, այլ Քրիստոսի գործերի համապատասխան, Քրիստոսի արածի համապատասխան։ Երբ որ դու ես հասկանում, թե Քրիստոսը ինչ արել, քո վարքը փոխվում է։ Հիմա երբ որ Աստված քեզ է նայում, ինքը ո՞ւմ է տեսնում քո մեջ։ Քրիստոսին։ Լավ։ Բայց երբ որ դու ես քեզ նայում, ո՞ւմ ես տեսնում քո մեջ։ Պիտի տեսնես Քրիստոսին։ Ամեն։ Բայց երբ որ դու քո կողքինին ես նայում, ո՞ւմ ես տեսնում քո կողքինի մեջ։ Քրիստոսին։ Այս սրա համար Աստուծո խոսքը ասում, այլևս մենք իրար չենք ճանաչում մարմնով։ Երկրորդ Կորինթացին 5:17 սիրելիներս։ Աստուծո խոսքը ասում է, ապա արդ։ Իսկ եթե մեկը Քրիստոսի մեջ է, դու Քրիստոսի մեջ ես, թե՞ չէ, բոլորն են ստեղ Քրիստոսի մեջ։ Ու եթե դու այսօր ընդունեցիր Քրիստոսին ու առաջի անգամ էր, դու մտար Քրիստոսի մեջ, դու եւ Քրիստոս եկավ քո մեջ, եւ դու մտար իրա մեջ, ինչի՞, որտեւ Քրիստոս եկեղեցին դա Քրիստոս Հիսուսի մարմինն է երկրի վրա, ու մենք ամեն մեկս Քրիստոսի մարմինն ենք։ Եկեղեցին այս շենքը չի, առաքելական եկեղեցու շենքը չի, կամ չգիտեմ որտեղ շենքը չի եկեղեցին, եկեղեցին մենք ենք, եկեղեցին առաքելական եկեղեցու քահանաներն են, հավատացյալներն են, մենք ենք այս հավատացյալներն են, եկեղեցին մարդիկ են, սիրելիներս, եկեղեցին երբեք շենքը չի, շենքը տաճարն է, եկեղեցին մենք ենք, եկեղեցի բառը ինքը հենց առաջ, ինքը հունական բառ է, բայց հենց առաջուց վերաբերվել է մարդկանց հավաքույթին ինչ որ իդեայի շուրջ։ Էկլեսիա բառը մինչև Հիսուսն է եղել։ Մարդիկ հավաքվել են փիլիսոփայության շուրջ, մարդիկ հավաքվել են մաթեմատիկայի շուրջ, ու Հիսուս ասաց, ես կկառուցեմ իմ էկլեսիան, իմ եկեղեցին։ Այդ հայերեն բառ չի, հայերեն այդ բառը թարգմանել են, երբ որ Աստվածաշունչը գրել են, դա հունարեն բառ է։ Ասաց, ես կկառուցեմ իմ էկլեսիան, իմ եկեղեցին, այսինքն կլինեն մարդիկ, ովքեր կհավաքվեն իմ շուրջ։ Հիսուսը չասաց, ես կկառուցեմ իմ շենքը, այլ իմ եկեղեցին, այդ շենքերը մենք ենք կառուցում։ Ու հիմա մենք հավաքվել ենք իրա շուրջ, սիրելիներս, իրա անվան շուրջ, իրա խոսքի շուրջ, իրա ներկայության մեջ։ Ամեն։ Ասում է, արդ եթե մեկը Քրիստոսում է, նա նոր արարած է, հները անցան, ահա ամեն բան նոր եղավ։
Եթե դու հետևում ես ինձ, դու տեսել ես, որ ես Եղեգնաձորում այդ մասին եմ քարոզել։ Ասում ա, եթե մեկը Քրիստոսում ա, ստեղ բոլորը Քրիստոսում են, նա նոր Արարած ա, հին Արարած չի, նոր Արարած ա, հին իր էությունը Խաչին գանված ա մնացել, մահացել ա, Աստված մեզ տվել ա նոր էություն, որը որ Հիսուսի էությունն ա, լուծելով մեր հին էության հարցերը, մենք պիտի սովորենք մեր միտքը նորոգենք ըստ այս խոսքի։ Հասկանում եք, սիրելիներս, անկեղծ ուզում եմ, ես ուզում եմ նենց խոսամ, որ դուք հասկանաք։ Ու վերջում, եթե ինչ-որ բան չես հասկացել, եկեք հաղորդությունից հետո մենք ունենանք հարց ու պատասխան, ամեն։ Եկեք, գիտեք, որ փոքր է եկեղեցին, ես սիրում եմ փոքր եկեղեցիներ, ասեմ, այդ հավես է, հարց ու պատասխան, խոսանք, ես չեմ ուզում, եկեք այսօր կես ժամ ուշ գնանք, բայց եկեք այսօր այս խոսքը լրիվ ամբողջական մարսած գնանք, որպեսզի քո մոտ հարց չմնա, բա էսի ոնց է, բա Պողոս Առաքյալային 7-րդ գլխում, որ խոսում է, այդ ինչ է խոսում, որ ասում է, ուզում եմ այն անեմ, ինչ որ անում եմ, այն ինչ որ չեմ ուզում, չեմ անում այն ինչ որ ուզում եմ, բա ինչի է Պողոս Առաքյալը այդ մասին խոսում, 7-րդ գլխի առաջին մասում Պողոս Առաքյալը խոսում է օրենքի մասին, օրենքի տակ լինելու մասին, հետո ասում է, մենք Քրիստոսի հետ հիմա ուխտի մեջ ենք ու օրենք էլ մերը չի, հա, մենք օրենքի տակ չենք, ու հետո երկրորդ մասը խոսում է այն մարդու մասին, իր վրա է օրինակ բերում, բայց խոսում է այն մարդու մասին, ով օրենքի տակ է, ու ասում է, այս մարդիկ իրանք անում են այն, ինչ որ չեն ուզում, ու իրանք շատ խղճալի մարդիկ են, բայց ինքը իր վրա է բերում, հետո 8-ի մեկում ասում է, բայց այն մարդկանց, ովքեր Քրիստոսի մեջ են, դատապարտություն չկա, ինչի՞, որտեղ կյանքի օրենքը ինձ ազատել է մեղքի մահվան օրենքից։ 7-րդ գլխի վերջում ինքը ցույց է տալիս մեղքի մահվան օրենքը, որը որ ինչ անում, քեզ տիպում է գործես, այն ինչ որ չես ուզում գործես, դա մեղքի մահվան օրենքի տակ եղող մարդն է, ու հետո 8-ում շարունակություն ու գլուխներով գրած չի հո Աստվածաշունչը, հո Պողոս Առաքյալը չի գրել Ռոմեացի 7-րդ գլուխ, հետո 8-րդ գլուխ, ոչ, գրել է Ռոմեացիների թուղթ, ու բոլորը գրել է, հետո մենք բաժանել են գլուխների 150 տարում, Քրիստոսից հետո 150 թվականին, մենք բաժանել են գլուխները ու գլուխները խոսքերը, որպեսզի ճիշտ հասկանանք, բաժանում լինի, ամեն։ Ինքը շարունակում է, գրում է, որ վերջ, կյանքի օրենքը ինձ ազատել է մեղքի մահվան օրենքից, ու ես դեռ խոսել եմ այդ խոսքը, որ կյանքի օրենքը քեզ ազատել է մեղքի մահվան օրենքից, մեղքի մահվան օրենքը գործում է քո հին էության մեջ, ամեն, որը որ դու ժառանգել ես Ադամից, կյանքի օրենքը գործում է քո նոր էության մեջ, որը դու ժառանգել ես Հիսուսից, ամեն։ Սա շատ կարևոր է, որ դու հասկանաս, ու շատ կարևոր է, որ քո մոտ հարցեր չմնան, սիրելիներս, որ դու գնաս ամբողջությամբ սա հասկացած, սա է սրբության մեջ ապրելու բանալին։ Գիտես, Սատանան ամեն ինչ կանի, որ քեզ խափի, լավ, ասեմ, ինքը չգիտեր, լավ, եկեք քեզ կողմից մոտենանք, Աստուծո խոսքը ասում է, որ ինքը չգիտեր այդ խորհուրդը, որ եթե իմանար Փառքի Տիրոջը չէր խաչանի, ճիշտ է, այսինքն ինքը չգիտեր, որ ինքը հելնում է մի Հիսուսի դեմ, սպանում է մի Հիսուսին, ու ինքը հիմա ունենում է միլիոնավոր Հիսուսներ Արփիկի մեջ, Քրիստիկի մեջ, Կոլյայի մեջ, հա, ձեր մեջ, եղբոր մեջ, մեր մեջ, ըհա, չգիտեր, բայց հիմա գիտի, հիմա հո գիտի, գիտի, չէ, որ երբ որ ապաշխարում ես, Հիսուսը գալիս է քո մեջ, ինքը ավելի լավ գիտի, ինքը հոգևոր է եկա, ինքը տեսա, որ երբ որ քույրիկը այսօր ապաշխարեց, Հիսուսը եկավ իր մեջ, բայց ինքը ինչ պիտի անի, ինքը ամեն ինչ պիտի անի, որ այս Աստծո զավակը չհասկանա, որ Հիսուսը իր մեջ է, չապրի, չնայի իր ներսը, այլ նայի ուրիշ բաներին, նայի հավին, բաղջին, ծառին, թփին, բանջարին, իր ուշադրությունը լինի բանջարի վրա, բանջարի սեզոն ա, ժենգալով հացը, հազիվ ժենգալի սեզոն ա, սրա վրա, նրա վրա, նրա հավերի վրա, հասկանում եք, բայց ոչ իր ներսը, չէ
որ մեր ներսում Քրիստոսն է, չէ որ Աստծո արքայությունն է մեր ներսում։ Աստծո արքայությունը ուտելուկ ու խմելիկ չի, այլ ուրախություն, արդարություն, խաղություն, որտեղ Սուրբ Հոգու մեջ։ Բայց Սուրբ Հոգին որտեղ է, քո մեջ։ Ուրեմն Աստծո արքայությունը, վայ, հայտություններ, ուրեմն Աստծո արքայությունը որտեղ է, քո մեջ է Աստծո արքայությունը։ Եվ որ դու չես, մի օր չի լինում քո համար առանցին ժամանակ, որ դու ասես մի վարկյան, մի վարկյան։ Ես ուզում եմ այդ հասկանամ, ես ինչ ա կատարվել իմ հետ, ինչ ես նույն եմ մնացել։ Հիսուսը, ասենք, ոնց էր, ես հինեություն ունեի, պլյուս եղավ Հիսուսը, այսինքն այդ նոր գինին լցրեցին հին տիկի մեջ։ Չէ, Աստծո խոսքը ինչ ասում, որ նոր գինին հին տիկի մեջ չեն լցնում, չէ, նոր գինին նոր տիկի մեջ։ Հիսուսը մեր տիկը նոր արեց, իր Սուրբ Հոգու գինին էլ լցրեց մեր նոր տիկի մեջ։ Ոչ թե մեր հին տիկի մեջ, հին թաթուլի մեջ չեկավ Սուրբ Հոգին։ Հին թաթուլին Հիսուսը տվեց նոր էություն, ու Սուրբ Հոգին եկավ նոր էության մեջ։ Ուղղակի սիրելիներս, այ մեր թշնամին, ով գիտի հիմա արդեն ամեն բան, ինքը ամեն ինչ անելու է, որ դու չկենտրոնանաս դրա վրա, որ դու չհասկանաս այդ, որ դու կարդաս ու չհասկանաս։ Բայց երբ որ դու այսօր ընկալես, վերցնես ու հասկանաս այս ճշմարտությունը, որ Քրիստոս քո մեջ է, ինքը փոխել է քո էությունը, որ կյանքի հոգու օրենքը հիմա քո նոր էության մեջ է, ու ինքը հաղթել է մեղքի մահվան օրենքին, դու հասկանում ես, լսի, բայց ինչ եմ մեղ գործում, եթե ես իմ համար այսենց է, պաստոն իմ էությունն է փոխվել, այս էությունը դուք ձկանը չեք համոզում, չէ, որ ինքը լողանա, թե ինքը ջանք է անում, որ լողանա, չէ, դուք չեք համոզում, չէ, դուք գցում եք իրան ջրի մեջ, ինքը լողանում է, չէ, կատվին մենք չենք համոզում, որ մլավի, ասենք ինչ է կատուների անունը, Վասյա, Մուրգա, Վասյա, մլավի, հիմնականում աղջիկ կատուների անունը Մուրգա են դնում, չգիտեմ խի, տղերքինը Վասյա։ Չէ, ինքը մլավում է, թե դու ձեր հարևանի ակլորին գնում ես, ասում ես, մի հատ ծողրուղա ասա, հարևանը ես պետ է, ինքը հելավ, էդ իր էությունն է, քո էությունը փոխվել է, դու ունես սուրբ էություն, սուրբ ապրելը դա քո էությունն է սիրելիս, ու երբ որ դու հասկանաս քո էությունը, քեզ պետք չի լինի այդ, որ ինչ-որ մեկ ասի, հլը պատվիրանները կարդա անպայման պահի ու դու սենց զորրես, որ պահես այդ պատվիրանը, չէ, տենց չի, այդ գիրքը չի աստվածաշունչը, դու ճիշտ չես հասկացել, հիմա ինչ պատվիրանները պետք չէ, իհարկե պետք է, որպեսզի մենք սովորենք, իմանանք, բայց քո էությունը, երբ որ դու հասկանաս, երբ որ դու հասկանաս Քրիստոսին, այլ կարիք չի լինի, որ դու ինչ-որ բան կարդաս, որ անես, դու արդեն ապրելու ես պատվիրանները։ Ես քեզ մի գաղտնիք ասեմ, միգուցե այս նախադասությունը դու հիմա չհասկանաս, կամ հենց լավ էլ կհասկանաս, որտեղ մենք հասուն եկեղեց ենք, մենք չենք պահում պատվիրանները, պատվիրանները մեր սրտում գրված են, մենք ապրում ենք պատվիրանները, դա մեր կյանքն է, Աստծո զավակը վերստին ծնված, Աստծո զավակը ինքը չի պահում պատվիրանները, պատվիրանները արդեն իր սրտում գրած են, ինքը ապրում է այդ պատվիրանները, որպես ապացույց, որ ահա ամեն բան նոր է, դրա համար Աստծո խոսքը ասում, հները անցան, ահա ամեն բան նոր է, ահա բառը ինքը ցուցադրական բառ է, տես, որ ամեն բան նոր է, սա կարծես վերևից Աստված մատով ցույց է տալիս, ասում է Թաթուլ, հները անցան, դե տես, որ ամեն բան նոր է, ոնց տեսնես, եթե դու չես նայում քո ներսը, ոնց տեսնես, եթե դու չես նայում խոսքին, ինչպես ես դու տեսնելու, որ ամեն բան նոր է, եթե դու չես նայում խոսքին, ինչպես ես դու տեսնելու, որ ամեն բան նոր է, եթե դու չես հասկացել, որ քո տիկը նոր է, դրա համար է նոր գինին լցվել տիկի մեջ, քո հանդերձը նոր է, արդար է, դրա համար է նոր կտորը կարվես հանդերձի վրա, բայց ես գիտեի, բայց չի հասկանում ես խոսքերը, հենց այդ խոսքերը դրա մասին են, ինչպես հասկանաս, որ ամեն բան նոր է,
ու որ աստված ուզում է դու տեսնես որ ամեն բանն օրա երբ որ չես նայում քո ներսում երբ որ չես հասկացել որ Քրիստոս քո մեջ է երբ որ չես տեսել թե դու ով դարար այսայա Քրիստոսի արյան տարբերությունը գառնուկի ու տատրակի արյունից հին ուխտում մարդու էությունը չէր փոխվում մնում էր մեղավոր իր մեղքերն էր ծածկվում նոր ուխտում եւ քո մեղքերը ներվել են եւ դու ստացել ես նոր էություն հալելույա սա է Քրիստոսի կատարած գործը սիրելիս դուք հասկանում եք որ ինքը մի փոքր բան չի արել որ խաչը ինքը մի փոքր բան չի խաչը ինքը մեծ բան է Ես հենց խաչից խոսում եմ, իմ մոտ ավելի շատ ռուսերեն բառը գալիս, գրանդիոզն է։ Ինքը մեծ բան է, Հիսուսի կատարածը մեծ բան է, սիրելիներս, ու մեզ հավիտենություն է պետք, որ սա հասկանանք։ Մեզ մի ամբողջ կյանք է պետք, որ սա հասկանանք ու քարոզենք, ով է նա, ինչ արեց նա, ու ով դառանք մենք իր կատարած գործի հետևանքով։ Հալելույա, ամեն։ Ու ինչ ասում Պողոս Առաքյալը Գաղատացիների թղթում։ Գաղատացիների թուղթ 2:18 Ես այնքան ուրախ եմ, որ դուք ասես, որ ես կարամ Աստծո խոսքը քարոզեմ։ Ես այնքան եմ ոգևորվում Աստծո խոսքից, չեք պատկերացնում։ Ինքը այնքան խորն է։ Գիտեք, Աստծո խոսքը պլոսկի չի։ Աստծո խոսքը նույնիսկ հարթաչապության բան չի, հա, դվադե չի։ Ինքը տարածաչապություն, տարածաչապության պես է, ինքը եւ խորություն ունի, եւ երկարություն ունի, եւ լայնություն ունի։ Ինքը խորն է։ Հարթաչապությունը տարածաչապությունից տարբերվում է, մեկը ուղիղ պլոսկստյա, մեկը արդեն խորություն ունի։ Լավ։ Երկրաչափությունից չենք խոսում։ Գաղատացիս 2:18 Վերևում Պողոս Առաքյալը խոսում է օրենքի մասին։ Ու տեսեք ինչ ասում, ասում է, որովհետև եթե այն ինչ քանդել եմ, վերստին կառուցեմ, ապա ինքս ինձ մեղավոր եմ ցույց տալիս։ Ամեն։ Որովհետև ես օրենքի միջոցով մեռա օրենքի համար, որպեսզի Աստծո համար ապրեմ։ Ես Քրիստոսի հետ խաչվեցի։ Աստվածա շունչ է, ինքը խորը, խճճված գիրկ չի։ Որպեսի սենց, ինչ-որ սենց խարը բաներ ասի, դուք արդասու չէ հասկանաս։ Համար թե ինչ է գրած, ես չեմ հասկանում։ Մի գուցե մինչև ապաշխարել է տենց է եղել, քանի որ քո հոգին ակտիվ չի եղել։ Գիտեք ոնց է, մինչև ապաշխարելը մեր հոգին ակտիվ չի, քնած է։ Մենք ապաշխարում ենք, մեր հոգին արդեն ու սկսում արդեն հոգևոր բաներ ընկալել։ Այսինքն մինչև Հիսուսի հետ հանդիպելը մենք հոգևոր էակ չենք, մենք շնչավոր ու մարմնավոր էակ ենք, բայց հիմա դու հոգևոր ես, հիմա դու հոգևոր էակ ես, առաջին քայլը հավատացել ես, ասա, որ ինքը հասկանա, որ ինքը հոգևոր էակ է, որ ինքը հասկանա, որ իր այությունը փոխվեց։ Հա դու չգիտեր, հա, որ դու հոգևոր էակ ես։ Նինան ուրա, Նինան չկա, Նինա աչքերից հասկանում է ինչ հասկանում, քնարը նենց ան մաշկերը չեմ հասկանում, ինչ հասկանում, ինչ չի հասկանում, հա դու չգիտեր, որ դու հոգևոր էակ ես, սիրելիս մարդը ինքը հոգի է, հոգևոր էակ է, ու մարդը ունի շունչ, բանականություն, էություն, հիշողություն, ու ապրում այս մարմնի մեջ, դու մարմին չես, դու նույնիսկ շունչ չես, դու հոգևոր էակ ես, քանի դեռ դու ապաշխարած չես, քո հոգևոր մասը, որը որ կապ ունի Աստծու հետ, քնած է։ Շատերը ակտիվացում են իրանց հոգևոր մասը Սատանայի հետ կապ ունենալով, կախարդները եւ այլն, թուխտուգիր եւ այլն, հա։ Այսինքն իրանք էլի ակտիվացում են իրանց հոգևոր մասը մտնելով հոգևոր այդ սվերան, խավար սվերան։ Բայց եթե որ դու ընդունում ես տիրոջը, դու ակտիվացում ես քո հոգին, արթնանում ես քո հոգին, ու դու մտնում ես հոգևոր լույսի մեջ, Աստծո խոսքը ասում է մենք խավարի ցանցանք լույսի մեջ, խավարի իշխանությունից լույսի իշխանություն։ Ամեն։ Հիմա ի՞նչ, մենք հոգևոր էակ ենք։
Մենք հոգևոր Արարած ենք, մենք նոր Արարած ենք։ Ես խոսել եմ ինչա նոր Արարած, ես չեմ ուզում կենտրոնանամ այս բառի վրա, որտեվ ինչա նոր Արարած, այսինքն հնում ես Արարածը չի եղել։ Այս մարդկային տեսակը չի եղել, սա նոր է, նոր արարչագործությունն է, նոր տեսակա։ Այդ որ տեսակն է։ Նովե տվարենն է ռուսերեն, այդ որն է։ Աստված մարդու մեջ, Քրիստոս ձեր մեջ, Աստված ու մարդ խառնված։ Հասկանում եք, Սուրբ Հոգին եկել է քո մեջ ապրում։ Դուք հասկանում եք էս ինչա։ Մենք ասում ենք ամեն, ամեն, սենց։ Բայց հլը մի վարկյան։ Հիսուսին մերելներից հարություն տվող զորությունը որտեղ է բնակվում Աստծո խոսքի, ինչ ասում, քո մեջ։ Ահա։ Որ ասում ենք Աստված ինչի նկատի ունենք, Հորը, Որդուն, Սուրբ Հոգուն։ Ամեն։ Տիեզերքը ու աշխարհը արարողը քո մեջ է ապրում։ Հլը մի վարկյան։ Սկուշ, բրնի, սենց բրնի ուղեղը, որ բան չլինի, որտեվ ուղեղով չես կարա հասկանաս։ Դուք հասկանում եք ինչա կատարում։ Քո հոգին ինքը անծայրած իրա, քո հոգին սահման չունի։ Ու Աստված իրա ողջ էությամբ քո մեջ է։ Կողոսացիների թուղթը ասում է, որ ես ուզում եմ դու հասկանաս, մի գուցե դու մտքով չընկալես, բայց ես հավատում եմ, որ հոգով կվերցնես։ Կողոսացիների թուղթը Աստծո խոսքը ասում է, որ Աստվածային ողջ էությունը, ողջ լիությունը ապրում է Քրիստոսի մեջ։ Ողջ լիությունը Աստվածային ապրում է Քրիստոսի մեջ։ Եվ Քրիստոսն էլ ձեզանում է։ Հաջորդ խոսքը։ Այսինքն Աստվածային ողջ լույսը, որ ապրում է Քրիստոսի մեջ, հիմա ապրում է քո մեջ։ Ու այդ էությունը գործելու համար սահմանափակվում է միայն մի բան՝ քո միտքը։ Քո միտքը սա ֆիլտր է հոգևոր աշխարհի ու ֆիզիկական աշխարհի մեջ։ Ու քո միտքը որպես ֆիլտր խանգարում է։ Ահա, Ջոյս Մերը գիրքն էլ է կարդաց երեխեն, մոլոդեց։ Գիտեք ոնց։ Մեր Եղեգնաձորում շուշուտ ջրերը տանում բերում են, կարծում եմ ստեղ էլ է տենց։ Ստեղ լույսն է, հա, ճիշտ է, ստեղ լույսն է, ինչ որ ես վերջերս լույսի ֆիլտրը չգիտեմ ինչա, բայց մեր կրանտների վրա բոլորիս կա սենց մի հատ սետ կա, ֆիլտր, այն հենց ամենադեմը։ Մի քանի անգամ որ տանում բերում են, մեկ էլ նայում ես, ջրերը դանդաղ է գալիս։ Բացում ես, սաղ կեղտա, մի հատ թարս պահում ես, մատով մաքրում ես, դնում ես, ուժեղ է գալիս, չէ՞։ Ինչ եղավ։ Մաքրվեց։ Սիրելիներս, Աստվածային ողջ լիությունը Քրիստոսում է, ու Քրիստոս քեզանում է։ Աստծո արքայությունը քեզանում է, ուտելուկ ու խմելիկ չէ, ուրախություն, արդարություն ու խաղաղություն Սուրբ Հոգում է, Սուրբ Հոգին էլ քեզանում է։ Բժշկությունը քո Աստծո արքայության մեջ է, քո քեզանում է բժշկությունը, քո մեջ է, հասկանում ես։ Ամեն։ Քո բարգավաճումը քո մեջ է։ Քո տունը քո մեջ է։ Միայն դու սա հասկանաս։ Չէ, իմ տունը հադրութում է, չէ։ Նայեք Աստծո խոսքը ինչ ասում, ասում է, սիրելիս, ես ուզում եմ դու ուղղակի սա հասկանաս։ Ես ինչ որ գերբնական նախադասություններ չեմ ուզում ասեմ, որ դու չհասկանաս, գնաս ասես, ես հով ես ինչ էր քազում, տենց էլ չհասկացան, կնենց խորը բաներ էր խոսում։ Խորը բանը ինչ է, որ դու չես հասկանում։ Խորը բանը այն է, որ դաժե մանկապարտեզը երեխեն է հասկանում, բայց խորնա։ Հիմա ես չեմ ուզում դու չհասկանաս, ես ուզում եմ դու հասկանաս։ Քրիստոս քո մեջ է, Սուրբ Հոգին քո մեջ է, Աստծո արքայությունը քո մեջ է։ Աստծո խոսքը ասում է, որ կյանքի ու աստվածապաշտության համար ամեն բան արդեն Աստված քեզ տվել է։ Իրա որդու գիտությունով, տենց է թե չէ, իրա որդին որտեղ է, քո մեջ է, իրա որդու գիտությունով, այսինքն նայելով քո մեջ, հասկանալով Քրիստոսին, կամ նայելով խոսքին, ճանաչելով Քրիստոսին, դու ունենում ես այն, ինչ որ Աստված քեզ արդեն տվել է խաչի վրա։ Սա 2 Պետրոս 1:3-ն է։ Կարողանում եք հասկանալ, թե ես ոգևորված կարծում եմ, դուք սենց նայում եք։
Ay Nina'n մնաց Երևանում էլի։ Ասում ես սիրելիս, երկրորդ Պետրոս կներեք, երկրորդ Հովանես, ես խոսքը չէի պատրաստել, որ կարդամ, դրա համար հիմա երկրորդ Հովանես 3 Չէ, երրորդ Հովանես 2, կներեք։ Երրորդ Հովանես 2, երբ որ գլուխը չեն ասում, դա նշանակում է մի գլուխա։ Սիրելիս, աղոթում եմ քո բոլոր հաջողությունների եւ քո առողջության համար, ինչպես քո հոգին է հաջողության մեջ։ Այս թարգմանության մեջ սենց է գրած, բայց իրականում ուզում եմ կարդամ Արարատի թարգմանությունը, որ ավելի մոտիկ է բնագնի։ Սիրելիս, աղոթք եմ անում, որ ամեն բանի մեջ հաջող եւ առողջ լինես, ինչպես քո հոգին հաջող է։ Կամ ինչպես քո հոգին բարգավաճում է, ռուսերենում գրածա բարգավաճում է։ Ասում է, աղոթում եմ, աղոթք եմ անում, որ ամեն բանի մեջ հաջող եւ առողջ լինես, հաջողակ ու առողջ լինես, ինչպես քո հոգին հաջող է։ Այդ ֆոնց, այդ ես ինչ ասում ասս խոսքը։ Ինքը ուզում ասի, քեզ ինչ պետք է, ընդեղ է, ընդեղից դու հանի։ Ասում աղոթում եմ, որ առողջ ու հաջողակ լինես կամ բարգավաճ լինես, ինչպես քո հոգին, ինչի որտեւ քո հոգու մեջ է Աստծո արքայությունը։ Դրա համար է, որ երբ որ ուզում ես նայես Աստծո խոսքին ու հասկանաս Աստծո խոսքին, Աստծո խոսքը քեզ ցույց է տալու այն, ինչ որ քո մեջ է։ Ինքը այդ հայլին է, որ քեզ ցույց է տալու քո միջինը։ Հասկանում ես։ Դրա համար, երբ որ ուզենաս դու նայես Աստծո խոսքին, ամեն ինչ քեզ խանգարելու է։ Դրա համար, երբ որ ուզենաս նայես քո ներսը, թե ինչ կա, ամեն ինչ քեզ խանգարելու է։ Չես տեսել, սերիալ նայելուց ոչ մի բան չի խանգարում, հայլուր նայելուց ոչ մի բան չի խանգարում, ֆիլմ նայելուց ոչ մի բան չի խանգարում, ամեն ինչ, բայց հենց վերցնում ես գիրքը, սենց թվում է, թե երեխեքը խելոք իրանց համար խաղում են, դու սերիալ ես նայում կամ ֆիլմ ես նայում, ես հավատում եմ, որ դուք սերիալ չեք նայում, որտեղ ձեր ժամանակը ափսոս է, բայց հենց անցնում ես, որ խոսքը կարդաս, ինչ-որ սկսում են խանգարել։ Ինչի՞ է տենց, որ դու չտեսնես քո ներսը ինչ կա։ Քո հոգին հաջողակ է, քո հոգին բարգավաճել է, քո հոգին օրհնված է, որտեղ քո հոգու մեջ Քրիստոսն է ապրում, որտեղ քո հոգու մեջ Աստծո արքայությունն է, քո մեջ է քո բժշկությունը, քո մեջ է քո օրհնությունը, քո մեջ, սիրելիս, քո մեջ է Աստծո արքայությունը։ Սրա համար Աստծո խոսքը ասում, որ նայեք ինքը ոնց է բացատրում, Պողոս առաքյալը նայեք այս ամեն ինչին ոնց է բացատրում, եկեք Գաղտացիսը գնանք ու ավելի խորը նայենք այս ամեն ինչին, հա, որ ասում եմ ու կավարտենք, որտեվ ուշա լինում, ասում եմ, որովհետև ես օրենքի միջոցով մեռա օրենքի համար, որպեսզի Աստու համար ապրեմ, ես Քրիստոսի հետ խաչվեցի, ով է այդ եսը, այ աղբեր, այ Պողոս եղբայր, դու նստած գրում ես, ինքը գրում է, ես, կամ լավ, չի գրում, թելադրում է, Տիմոթեոսը գրում է, ես, չեք մտածել եք, թե չեք մտածել, Գրում ա, չէ, ասում ա, հլը գրեք, ես Քրիստոսի հետ խաչվեցի, այ աղբեր, ես չես ասում, ով խաչվեց, հին Պողոսը, այն էությունը, որովոր Պողոսը ժառանգել էր իրա հորից, ով ժառանգել էր իրա պապուց, ով ժառանգել էր Ադամից, ու ասում ա, եվ, ողջ եմ, բայց դա այլևս ես չեմ, այլ Քրիստոսն ա ողջին մեջ, դուք նայեք ինչ ա ասում, ասում ա, եվ հիմա, որ ողջ եմ, կենթանի եմ, հետի ասում ա, էլ ես չեմ, ոնց, հլը մի վարկյան, բա ով ա, ասում ա, Քրիստոս, գիտես, եթե իմ այս ասացները, որ մինչև ես ասաց չլնեմ, մի անգամից ես ասել, դուք ասեր, հով ջան, ախ, ես չեմ հասկանում Աստծո խոսքը, էլի ուշադ իրեք նայք, ասում ա, ես մեռա, խաչի վրա, իմ հին էությունը մեռա, ես, հալելույա, Իսուս ջան, Աստծո խոսքը այնքան լավն ա, այնքան խորն ա, եվ ողջ եմ, բայց դա այլևս ես չեմ, այլ Քրիստոսն ա ողջ իմ մեջ,
դուք հասկանում եք ինչա հասկացել Պողոս Առաքյալը ասում է իմ հին էությունը մեռավ ու հիմա Քրիստոսն է ապրում իմ մեջ Քրիստոսի էությունը ինքը հասկացել է ու ինքը ուզում է որ դու էլ փոխանցես դու էլ սա հասկանաս ինքը քեզ փոխանցել է սա ինքը չի ասում սիրելիս որ ինքը իրան չի գովում սա խոսքն է որը որ հրճակում է դու Քրիստոսի հետ մահացել ես դու քո հին էությունը սիրելի քույր եղբայր Քրիստոսի հետ խաչվել ա ու մահացել ա եւ այլևս դու չես ապրում քո հին էությունը չի ապրում հին ալիքը չի ապրում հին մեհերը չի ապրում ո՞վ ապրում Քրիստոսն ապրում քո մեջ ու եթե դու դա տեսնես որ այլևս Քրիստոսն ա իմ մեջ ապրում դու գիտես ինչ կան այդ դու կլինես նենց ոնց որ Քրիստոսն էր այս երկրի վրա դու կանես այն գործերը որը որ Քրիստոսն էր անում որովհետեւ Աստուծո խոսքը ասում ա ինչպես Քրիստոսն էր, ինչպես նա էր երկրի վրա, այդպես էլ մենք ենք։ Այդ որտեղից է ասում, որովհետև մեր հինեությունը մեռավ ու հիմա Քրիստոսն է ապրում մեր մեջ։ Դրա համար էլ ինչպես նա էր երկրի վրա, այդպես էլ մենք ենք։ Հալելույա։ Մենք այնքան ենք խոսելու այս մասին, մինչև քո միտքը բացվի, մինչև դու սա հասկանաս, մինչև դու վերցնես, մինչև դու ապրես Քրիստոսի պես։ Ամեն։ Դե Քրիստոսի ծնունդը գերբնական էր, քոնն էլ է գերբնական։ Դե ինքը Սուրբ Հոգուս ծնվեց, դու էլ Սուրբ Հոգուս ծնվեցիր։ Դու վերստին ծնվեցիր Սուրբ Հոգուս։ Դե Քրիստոսը ուրիշ էր, դու էլ ես ուրիշ։ Դե ինքը Աստուզավակ էր, դու էլ ես Աստուզավակ։ Ամեն։ Դե ինքը հրաշքներ էր գործում, որովհետև ինքը գիտեր ինքով ա։ Ամեն։ Մենք մի հատ նոր երգ ենք երգում Եղեգնաձորում։ Գիտեմ, թե ով եմ ես։ Ով կոնֆերանսին եկել է ժպտում է։ Գիտեմ, թե ով եմ ես, գիտես, թե ով ես դու, ով ա ինքը, ինչ արեց ինքը, ով դարար դու, ամբողջ Աստվածաշունչը ես մասին է խոսում, ով դարար դու, Հալելույա։ Եվ ողջ եմ, բայց դա այլևս ես չեմ, այլ Քրիստոսն է ողջի մեջ։ Ու եթե հիմա ապրում եմ մարմնով, ապրում եմ Աստծո որդու հավատով, որ ինձ սիրեց ու ինքը իրեն ինձ համար զոհեց։ Սա է Աստծո խոսքի կենտրոնը, սիրել ես։ Հալելույա։ Հալելույա, փառք Տիրոջ, դուք տեսեք ինքը ինչ արեց։ Ինքը մեզ այնքան սիրեց, որ եկավ ու բնակվեց մեր մեջ։ Որ իրա էությունը տվեց, գիտես, մեր համար, երբ որ մենք ընդունում ենք Հիսուսին, փրկությունը ձրի է, բայց սա անարժեք չի եղել, նրա համար սա արժեցել այդ կյանքն ու արյունը, ինչ որ մեկը գին է վճարել, որպեսզի դու այսօր գաս նստես տեղ, ու իր անունը Հիսուս Քրիստոսը, ամեն։ Հարկ մեր Տիրոջը, ու ինքը կալի Արփիկ ջան, ու ինքը մենակ ցածր եթե կալի, ու ինքը այնքան է քեզ սիրել, որ ինքը քո հին էության հարցերը լուծել է, ու ինքը քեզ տվել է իր էությունը։ Դրա համար եմ ես սովորացնում, որ քո մեծագույն թշնամին դա Սատանան չի, սիրելիս։ Սատանայի հարցերը վաղուց Հիսուսը լուծել է, ինքը պարտված թշնամ է։ Քո մեծագույն թշնամին դա մեղքը չի, սիրելիս։ Մեղքի հարցնել է Հիսուսը, վաղուց արդեն լուծել է։ Նա էլ է պարտված թշնամին։ Ու քո մեծագույն թշնամին նույնիսկ քո հին էությունը չէ։ Հին էությունը չէ, դա չի։ Իրը հարցնել է Հիսուսը խաչի վրա լուծել։ Միգուցե դու գրքեր ես կարդացել, միգուցե դու բազում քարոզներ ես լսել։ Այն մարդկանց, ովքեր հելը չեն հասկացել, որ այդ հին էության հարցերը Հիսուսը խաչի վրա լուծել է։ Դուք ասում ես, բա գիտես ով է այդ մասին քարոզում, ինձ չի հետաքրքրում։ Հիսուսը Աստծո խոսքը ասում է, որ քո հին էության հարցերը խաչի վրա լուծել է։ Գիտես ո՞րն է քո մեծագույն թշնամին, այս ամեն ինչի մասին չիմանալը։ Նենց եմ սիրում ձեր ժպիտներ, որ արդեն գիտեք ես ինչ եմ ասելու։ Բա մենք իրար հետ ենք, չէ՞ աճում։ Դու պիտի իմանաս։ Սա նշանակում է իրար սովորել, իմ ժողովորդը կործանվում է,
գիտություն չունենալու, չիմանալու պատճառը, որտեղ իրանք չեն դրեցին խոսքը ուսումնասիրել։ Սիրելիներս, շատ կարդացեք խոսքը, շատ կարդացեք, խորացեք խոսքի մեջ, խոսքի մեջ գաղտնիքներ կան, խոսքի մեջ խորություն կա, խոսքն է մեր կյանքը, մենք խոսքով ենք ապրում։ Այսօր խոսքը ասում ես ամեն երևացողները չերևացողներից եղան, իրա խոսքից, չերևացողը իրա խոսքն է։ Խոսքը չի երևում, բայց լսվում է։ Իմ խոսքն էլ չի երևում, բայց լսվում է։ Հա, դու չես կարա ասես, ես այս խոսքը տեսա։ Ասում ամեն երևացող բաները եբրայցիների թղթում ագրած 11:3-ն է։ Չերևացողներից եղավ, այսինքն ես սենց եմ մեկնաբանում, որ այս ինչ դու տեսնում ես, դրա շինանյութը խոսքն է, Աստծո խոսքը։ Աստված խոսեց, ու որպես շինանյութ իր խոսքը կառուցեց ամեն բան։ Քո կյանքում բաներ կան, որ դու չես տեսնում հիմա։ Հիմա դրա շինանյութը խոսքն է, քո բժշկության շինանյութը խոսքն է։ Հասկանում եք, չերևացողը ինչ քեզ պիտի անես, խոսես քո բժշկությունը, խոսես խոսքը։ Ինչ այդ խոսքով ինչ որ բան ես կառուցում, ոչ, Հիսուսը արդեն կառուցել է, դու դա ունենում ես։ Ամեն ինչ